Ողջույն հարգելի հրոստատիտողներ, եթերում է շախմատ հաղորդաշարը։ Հաղորդման սկզբում, ինչպես միշտ, անդրադառնանք այս շաբաթվա ընթացքում տեղի ունեցած կարևորագույն շախմատային նորություններին։ Այս շաբաթ գրոսմաստեր Արամ Հակոբյանը, շկրելով ոչ մի պարտություն, 10-ից 8 միավորով դարձավ Pavlodor Open 2024 շախմատի միջազգային մրցաշարի հաղթող։ Մրցաշարում 11-րդներ Մանուել Պետրոսյանը 6.5 միավորով։ Մրցաշարին մասնակցում էր 19 երկրից 94 շախմատիստ, այդ թվում 21 գրոսմաստեր։ Հայաստանի առաջատար շախմատիստ Հայկ Մարտիրոսյանի մասնակցությամբ Central Park Tower թիմը դարձել է 2024 թվականի Ռուսաստանի արագ շախմատի թիմային առաջնության հաղթող։ Թիմի կազմում էին Անդրեյ Եսիպենկոն, Հայկ Մարտիրոսյանը, Դավիթ Բարավյանը, Ռուդիկ Մակարյանը և Մատվեյ Կալչենկոն։ Թիմը նվաճեց նաև արծաթե մեդալ կայծակնային շախմատի թիմային առաջնությունում։ Ավարտվեց Սենս-Լուիսում անցկացվող 2024 թվականի ԱՄՆ-ի շախմատի տղամարդկանց և կանանց առաջնությունները։ ԱՄՆ չեմպիոն արժանյորեն դարձավ Ֆաբիանո Կարուանան, նա վաստակեց 7 միավոր։ 5.5 միավոր վաստակած հայազգի շախմատիստներ Լևոն Արոնյանը և Սամուել Սևյանը ևս 4 շախմատիստների հետ կիսեցին 2-րդից 7-րդ տեղերը։ Կանանց խմբում հաղթողը Յիպ Կարիսյան էր 8.5 միավորով։ Այսօրվա թողարկման 2-րդ մասում մենք կանադառնանք ռուս շախմատիստ Վասիլի Սմիստովի կյանքին։ Վասիլի Սմիստովը ծնվել է 1921 թվականի մարտի 24-ին Մոսկվայում։ Շախմատի հանդեպ իր սերը ձևավորվում է հոր շնորհիվ, որը նույնպես ուժեղ շախմատիստ էր և ուներ վարպետության մակարդակ։ Սմիստովը արդեն 6 տարեկանից սկսում է շախմատ խաղալ և մեծ տաղանդ ու առաջադիմություն է ցուցաբերում։ Մինչև 16 տարեկանը լրանալը նա հաղթում է Մոսկվայի պատանեկան առաջնությունում։ Սմիստովը 1940-ականներից սկսած հանդես է գալիս աշխարհի ուժեղագույն շախմատիստների շարքում։ Նա մասնակցում է 1948 թվականի կայացած աշխարհի չեմպիոնության մրցաշարին, որը կազմակերպվում է Ալեքսանդր Ալյոխինի մահվանից հետո։ Այդ մրցաշարում նա 3-րդ տեղն էր զբաղեցնում, զիջելով Միխայել Բոտվիննիկին և Պաուլ Գերեսին։ Սմիստովի կարիերան առանձնանում է երկարատևությամբ ու շարունակական հաջողություններով։ Նա մասնակցում է աշխարհի 8 առաջնության, հաղթում շատ խոշոր մրցաշարերում, ինչը նրան դարձնում է 20-րդ տարի մեծագույն շախմատիստներից մեկը։ Սմիստովի և Բոտվիննիկի միջև մրցակցությունը դարձավ խորհրդային շախմատի կարևոր դրվագներից մեկը։ Սմիստովը 2 անգամ փորձում է հաղթել Բոտվիննիկին 1954 և 1957 թվականներին։ 1954 թվականին նրանց մրցախաղը ավարտվում է ոչ ոքի 12-12 հաշվով և Բոտվիննիկը պահպանում է իր տիտղոսը։ Սակայն 1957 թվականին Սմիստովը հաղթում է 12.5-9.5 հաշվով, դառնալով աշխարհի 7-րդ չեմպիոնը։ Մեկ տարի անց, 1958 թվականին Բոտվիննիկը վերանվաճում է տիտղոսը, սակայն Սմիստովի հաղթանակն արդեն արձանագրվել է շախմատային պատմության մեջ։ Սմիստովը հայտնի էր իր հանգիստ, գրեթե անսխալ խաղով։ Նա մեծ վարպետ էր շախմատի դիրքային ասպարեզում և առանձնանում էր իր խորը ռազմավարական մտածողությամբ։ Իր գրեթե 60-ամյա կարիերայի ընթացքում Սմիստովը բազմաթիվ նորամուծություններ է անում շախմատային տեսության մեջ, հատկապես դիրքային խաղի վերաբերյալ։ Նա հայտնի էր իր ուժեղ պաշտպանությամբ, հարձակման կազմակերպվածությամբ և վերջնախաղի վարպետությամբ։ Սմիստովը հայտնի էր ոչ միայն շախմատի մեջ, այլև իր երաժշտական տաղանդներով։ Նա ուներ օպերային ձայն և մի պահ նույնիսկ երազում էր պրոֆեսիոնալ երգիչ դառնալ, սակայն ի վերջո որոշում է հենց շախմատ ընտրել որպես իր կյանքի ուղի։ Չնայած այս որոշմանը, նա շարունակում է որպես մեներգիչ հաճախ ելույթներ ունենալ և դաշտական երաժշտություն կատարել։ Սմիստովը ակտիվ շարունակում է շախմատ խաղալ մինչև 70 տարեկանը և մասնակցում է բազմաթիվ մրցաշարերի։ Նա մշտապես մնում է շախմատի աշխարհի գագաթին, ուժեղ մրցակից լինելով նույնիսկ երիտասարդ շախմատիստների համար։ Սմիստովը մահանում է 2010 թվականի մարտի 27-ին Մոսկվայում 89 տարեկան հասակում։ Նրան առ այսօր հիշում են որպես իր խաղաոճով ու հմտություններով շախմատային արվեստը նոր բարձունքի հասցրած հանճարի։ Այսօր մենք կվերուցենք Սմիստով Էյվե Պարսյան և այժմ խոսքը փոխանցում եմ իմ գործընկեր Վարդան Մելքոնյանին։ Ողջույն հարգելի շախմատասերներ, այսօր ձեզ ենք ներկայացնում Վասիլի Սմիստով Մաքս Էյվե Պարսյան, որը խաղացվել է 1948 թվականին։ Սպիտակներով խաղում է Վասիլի Սմիստովը։ Է4 E5 G3 G6 փիղ B5 A6 իսպանական պարտիա փիղ A4 G6 փոխատեղում և աշխարհի 7-րդ չեմպիոնն ընտրում է G-վերսում է E4 շարունակությունը, այսպես կոչված իսպանական պարտիայի բաց տարբերակ։ D4 սպիտակները փորձում են էլ ավելի բացել կենտրոնը, իհարկե սևերը այդ զինվորը չպետք է վերցնեն, նրանք արդեն իսկ պետք է շարունակեն պայքարել կենտրոնի համար և պաշտպանել E4-ի ձին։ Ընդ որում պետք է խաղալ անպայման B5,
այնուհետև D5։ Արժանշել, որ անմիջապես D5 քայլը սխալ քայլ է եւ սպիտակները ստանում են հաղթած դիրք կամ անմիջապես հաղթում։ Ձի վերցնում է 5 քայլից հետո, երբ նրանք խնդիր են ստեղծում C6 ձիու համար ու սևերը պաշտպանում են փիղ D7 քայլով, պետք է իմանալ, ահա այս հաղթող քայլը ձի վերցնում է F7։ Եվ իրոք, արքա վերցնում է F7, թագուի H5 շախ, G6 քայլին կհետևի թագուի վերցնում է D5 եւ ձին յետեն շահում սպիտակները նաև երկու զինվորի առարությամբ են մնում, իսկ եթե արքա եւս ինչը պաշտպանում է D5 զինվորին, իհարկե սևերը չեն փրկվի այս դիրքում։ Կհետևի օրինակ փիղ B3, հարձակում D5 զինվորի վրա, սևերը եթե պաշտպանեն այն, ապա կհետևի նավակ E1, հիմա արդեն ուզում ենք վերցնենք E4-ի զին, քանի որ D5-ի զինվորը կապիտակ է, իսկ եթե արքա D6, այնուամենայնիվ նավակ E4, որտեղ հաջորդ քայլին կհետևի թագուց C5 մատ։ Ահա այս ամենը պատճառը, որպեսզի սևերը D4 քայլին խաղան նախ B5, այնուհետև D5։ Սպիտակները ետ են վերցնում զինվորը, զինվորով D է, փիղ E6, եւ տվյալ դիրքում հիմնական է համարվում ձիբ D2 քայլը, C3-ը, կարելի է խաղալ փիղ E3, ինչպես նաեւ Սմիսլովի ընտրած թագուհի E2 քայլը։ Այս քայլը ազատում է դաշտ նավակի համար D ուղղաձիգում, ինչինի պատասխան Մաքս Էյմեն խաղում է ձի C5, նկատի ունենալով փոխանակել ձին փղի հետ։ Նավ D1, ձի վերցնում է B3, AB, եւ Էյվեն այս դիրքում պաշտպանվում է C4 քայլից, քանի թագուհին եւ նավակը գտնվում են նույն ուղղաձիգի վրա, ու խաղում թագուհի C8, այդպիսով հետաձգելով ֆիգուրաների զարգացումը, այնինչ արժեր խաղալ փիղ E7 եւ չվախնա C4 քայլից, C4-ին կարելի էր նույնիսկ փոխատեղում կատարել եւ սպիտակները լուրջ խնդիրներ չեն կարողանում ստեղծել D ուղղաձիգով, այսպես օրինակ CD, հետեւի փիղ վերցնում է D5, եւ եթե ձի C3, ապա փիղ վերցնում է F3 քայլով, սևերը հարձակվում են թագու վրա եւ լուծում բոլոր խնդիրները։ Այլապես սևերն արդեն խնդիր չեն ունենա, օրինակ եթե ձի E1, այսպես պաշտպանվելով փիղ վերցնում է F3 քայլից, ապա սևերը կարող են խաղալ նույնիսկ B4, կաշկանդելով սպիտակ ձիու զարգացումը C3 դաշտ։ Այնուամենայնիվ Էյվեն խաղում է փիղ E7-ի փոխարեն թագուի C8։ Այնուամենայնիվ C4, անշուշտ սպիտակներն ունեն զարգացման մեջ առավելություն եւ փորձում են հարձակում ծավալել հատախտեկի կենտրոնում եւ այսպեսով զինվոր զոհաբերում։ DC, BC քայլերից հետո Էյվեն թույլ է տալիս ստրատեգիական սխալ։ Նա վերցնում է C4-ի զինվորը փղով, տեմպով, ինչից օգտվում է Սմիսլովը, մենք դա կտեսնենք պարտիայում, բայց ասեմ, որ պետք էր խաղալ B4։ B4 քայլով սևերը խոչընդոտում են կրկին անգամ ձիու զարգացումը A3 կամ C3 դաշտեր, եւ եթե թագուի E4 սա կարևոր քայլ է բոլոր տարբերակներում, թագուի B7 պաշտպանում ենք ձին, այո, կանգնում կապիտակ, հիմա ձին գտնվում է կապիտակ, բայց սպիտակներն այս կապը օգտագործել չեն կարող։ Եվ այսպես, եթե ձի D4 սա կոպտագույն սխալ կլինի, սևերը կհաղթեն երկար փոխատեղում քայլով, քանի որ D1-ի նավակը անպաշտպան է, ձին դառնում է խաղակար, որը կորելու է կապիտակ, փիղ E3 պաշտպանություն, ձի վերցնում է D4, թագուի B7, արքա B7, փիղ D4 քայլից հետո փիղ C5 եւ սպիտակները կորցնում են խաղակար։ Այլ կերպ հնարավոր չէ այս կապը օգտագործել։ Շատ մեծ նշանակություն ունի, ինչպես նշեցի, սև զինվորի B4-ում խոչընդոտելը B1 ձիու զարգացմանը։ Իսկ պարտիայում փիղ վերցնում է C4-ից հետո, երբ կրկին թագուի E4 հարձակում ձիու վրա, այստեղ արդեն Էյվեն հրաժարվում է թագուի B7 քայլից, քանի որ
Սպիտակները կրկին անգամ դեռ ձիդը 4 խաղալ չեն կարող նույն երկար փոխադրման պատճառով ու հաղթում են սևերը, բայց սպիտակները կարող են խաղալ ձիցը 3, այսպես պաշտպանում են ոչ միայն ֆիգուրային զարգացնում, այլ նաև պաշտպանում D1-ի նավակը եւ ստեղծում ձիդը 4 սպառնալիք, քանզի նույն տարբերակներում արդեն D1 նավակը պաշտպանված կլինի ձիով։ Օրինակ փիղ E7-ին կարող է հետևել ձիդը 4 եւ երկար փոխադեղում թագուի վերցնում է C6, թագուի վերցնում է C6, ձի վերցնում է C6-ից հետո D1 նավակը պաշտպանված, ինչպես ասացի։ Իսկ եթե փիղ E6, ապա ձի D4, ձի D8, ձի վերցնում է E6, թագուի վերցնում է E4, ինքը հետևի միջանկյալ ձի C8 շախը եւ սպիտակները ստանում են նյութական մեծ առավելություն եւ հաղթած դիրք։ Այսպիսով Max Even հրաժարվում է թագուի B7 քայլից եւ խաղում C6-ից Y-ով։ Ձի E7, որը էլ ավելի վատ էր, քան գոնե ձի B4-ը, ինչին ի պատասխան սպիտակներն ուղղակի շատ հաճելի դիրք կստանային ձի A3 քայլով, զարգանալով, հարձակվելով C4 փղի վրա եւ եթե հիմա սևերը փախնեն փղով E6, ապա ձի B5, այստեղ դերը խաղում Աութի նավակի վրա թագու հարձակումը եւ թաքնված հարձակումը նավակի։ Սպիտակները ետ են բերում կորցրած զինվորը եւ շարունակում նախաձեռնությունը, հետեւաբար սպիտակներն ունեն շատ բարենպաստ դիրք։ Այսպես էլ եթե պետք խաղան, իսկ Even խաղում է ձի E7։ Ավելի վատ է այս քայլը, քանի որ փակում է նաեւ F8 փղի ճանապարհը։ Ձի A3 այնուամենայնիվ C6 Even չի ուզում ետ տալ B5-ի զինվորը, բայց հոժարակամ հանձնում է C4-ի վրա զինվոր, ձի վերցնում է C4, BC, թագուի վերցնում է C4, նկատենք, որ սպիտակները ետ շահեցին զինվորը, իսկ սևերը դեռ արքայի փոխատեղման համար նպաստավոր քայլեր չեն կատարել, ավելին ձին E7-ում դեռ խոչընդոտում է F8-ի փղին։ Ու եթե ձի D5 այս դիրքում, ապա սպիտակներն արդեն կսկսեն խնդիրներ ստեղծել C6 զինվորի համար, նորից սևերը հայտնվում են վատ դիրքում, պարտված դիրքում։ Պարտված դիրքում են նաև այս մեր պարտիայում, ինչը առաջացել էր, եւ այստեղ Even ընտրում է թագուի B7 քայլը։ E6 ըստ շախմատի կանոնների, երբ հակառակորդի արքան մնացել է կենտրոնում, մենք պետք է գրոհենք կենտրոնը, բացենք այն, այդ հնարավորությունից օգտվում է Սմիսլովը, F6 եւ նավակը ներխուժում է D7. Թագուի B5, Even հույս ունի թագուների փոխանակությամբ մեղմել պաշտպանությունը, սպիտակներն ի դեպ ունեն ընտրություն, կարող են եւ չփոխել թագուիները, պահպանել թագուիները արքայի վրա հարձակվելու համար, բայց քանի որ թագուի վերցնում է B5 քայլով, անցում է կատարում հաղթած դիրք, ընդ որում առանց թագուհու էլ մենք կտեսնենք, որ հարձակումը սև արքայի վրա բավական հզոր է։ CB, ձի D4, նորից B5-ի զինվորը ուզում ենք վերցնել, նավակ C8 խաղում է Even, հարձակում C1-ի փղի վրա, նկատի ունենալով, որ ավետ զինվորը վերցնել չի կարելի, շատ բարի, փիղ E3, հիմա արդեն ուզում ենք վերցնել ավետ զինվորը, ինչը պաշտպանել հնարավոր չէ, և ձի G6 քայլից հետո սպիտակներն արդեն սկսում են ստանալ նյութական առավելություն, նկատենք, որ հարձակումը սև արքայի շուրջ շարունակվում է։ Ձի E5, նավակ B7, նավակը մնում է 7-րդ հորիզոնականում, փիղ C5 խոչընդոտում է նավակ A7 քայլին, բայց ձի F5 քայլից հետո անպաշտպան է G7-ի զինվորը, սպառնալիքները շատ են սև արքայի շուրջ։ Նշենք, որ սևերը չեն կարող այստեղ խաղալ, փիղ վերցնում է E3, կհետևի ձի D6 շախ եւ սևերը կկորցնեն նավակը, հարկա D8-ին, նույնիսկ մատ կհետևի 1 քայլից։ Դա համար Even խաղում է փոխատեղում եւ պարտիայի վերջին քայլը Սմիսլովը ոչ թե վերցնում է G7-ի զինվորը, այլ խաղում H3, օդանցք բացում արքայի համար, եվ այս դիրքում
Ավեն անznատուր է լինում։ Նշենք, որ շվեց քայլին կհետևի ձի հաշվեց շախ, արքա հաշուտին փիղ վերցնում է C5, նավակ վերցնում է C5 եւ նավակները վերջապես երկուսով հայտնվեցին 7-րդ հորիզոնականում, մատից պաշտպանվել նույնիսկ հնարավոր չէ։ Ահա այս պարտիան, որը սկզբնախաղային մեծ նշանակություն ունի իսպանական պարտիա խաղացողների համար։ Ինչպես նաև ձեզ պետք է ներկայացնենք նախորդ հաղորդմանը, Բոտվիննիկի առաջադրանքի պատասխանը, հետևյալ դիրքում սպիտակները պետք է սկսեին եւ հաղթեին, կամ մատանային, կամ ստանային մեծ առավելություն։ Առաջին քայլն ակնհայտ է՝ Ժ4 շախ։ Սև արքան պետք է գա H4 եւ հա այս դիրքում նկատելի է թագուհի H2 մատային դիրքը, դրա համար պետք է ստերյոթին խաղալ փղով, օրինակ եթե գալ փիղ E3 այդ մտադրությամբ, բայց սպիտակները այսպես կոչված տեմպ են կորցնում եւ սևերն իրենք խաղում են E4 բաց շախ, այնուհետև վերցնում F3-ի զինվորը, արդեն թագուհի H2-ը ոչինչ չի տալիս, քանի որ սև արքան ոչ միայն դուրս է գալիս մատային ցանցից, այլև վերցնում եւս մեկ զինվոր, սևեր ունեն նյութական մեծ առավելություն, հաղթած դիրք։ Վերադառնանք երկրորդ քայլին։ Այո, պետք է փղով քայլ կատարել, բայց այնպիսի, որ սևերը չկարողանան խաղալ E4-ը։ Ուժեղ քայլ է փիղ H6-ը, հարձակում թագուհու վրա եւ թագուհի H2 մատային սպառնալիք։ Սևերը պարտավոր են վերցնել թագուհի H6, թագուհի H2 շախ, արքա G5, սևերը մատ չեղան, բայց արքան եւ թագուհին հայտնվեցին նույն անկյունագծի վրա, թագուհի D2 շախ, եթե արքան հեռանա, ապա շահում ենք թագուհին եւ ստանում հաղթած դիրք, իսկ C4-ին հետևում է թագուհի D8 մատ, այսպես գեղեցիկ լուծում Բոտվիննիկի խնդրի համար։ Ինչպես նաեւ ձեզ ենք ներկայացնում Վասիլի Սմիսլովի առաջարկած դիրքը, հետևյալ դիրքում սպիտակները պետք է ոչ ոքի անեն։ Այսօր այսքանը, տեսություն։